ես չեմ կասկածում։ Մենք հավտելու ենք եւ տեսնելու ենք մեր երազանքի Հայաստանը։ Ոչ ոք իրավունք չունի փակելու երիտասարդների բերանը եւ կանխելու նրանց թռիչքը։ Նրանք լուրջ անելիքներ ունեն եւ անելու են։ Սա Հայաստանն է, որտեղ մենք կազմավորել ենք պատկառելի զինուժ եւ որի հետ այլևս կապակ չեն անում։ Սա խոսքի ազատության, ժողովրդավարության Հայաստան է եւ վերջ։ Սա օրենքի գերակայության եւ իրավունքի Հայաստան է եւ վերջ։ Սա տնտեսական ազատության եւ մրցակցության Հայաստան է եւ վերջ։ Սա միջազգային իր բոլոր հանձնարարությունները հարգող Հայաստան է եւ վերջ։ Սա իր պատմությունը հիշող, նրանից հզոր լիցքեր առնող, բայց նաեւ հումետիկ իր վրայից թափող նոր պատմություն կերտող Հայաստան է եւ վերջ։